Բարի երեկո։ 5-րդ ալիքի եթերում հարցազրույցն է։ Այսօր ես զրուցելու եմ Հայաքվե միավորման համակարգող Ավետիք Չալաբյանի հետ։ Պարոն Չալաբյան, բարի երեկո, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բայց ես եմ ձեզ շնորհակալ։ Պարոն Չալաբյան, այսօր առաջին հանրապետության օրն է, ինչպես նաև մայիսյան հերոսամարտերում մեր հաղթանակի օրը, ինչի առթիվ այսօր Հայաստանի կառավարությունը կազմակերպեց զորահանդես։ Ինչ տպավորություններ ունեք այդ զորահանդեսից։ Նախ թույլ տվեք մեր բոլոր ունկնդիրներին շնորհավորել Հանրապետության օրվա եւ մայիսյան հաղթանակների կապակցությամբ։ Ես հատուկ ուզում եմ նշեմ, որ մեր այսօրվա երրորդ հանրապետությունը իր արմատներով գնում է մայիսյան հաղթանակները։ Եւ եթե չլիներ հայ ժողովրդի անձնվեր դիմադրությունը Սարդարապատում, Բաշ-Ապարանում եւ Ղարաքիլիսայում, մենք այսօր այս հանրապետությունը չենք ունենա, մենք դա պետք է գիտակցենք։ Մեր ամբողջ տարածքները կբաժանվեին Թուրքիա եւ Ադրբեջանի միջև եւ մեզ բաժին կընկներ այն ճակատագիրը, որը բաժին ընկավ, ասենք, Նախիջևանին կամ այսօր մենք տեսնում ենք Արցախի դեպքում։ Ուստի ես կարծում եմ, որ այսօր մենք պետք է իսկապես գլուխներս խոնարհենք եւ փառք տանք մեր այն հերոսական նախնիներին, որոնք սրանից 108 տարի առաջ իսկապես ծայրահեղ բարդ պայմաններում, ծայրահեղ բարդ այն պայմաններում, երբ որ մինչև այդ Օսմանյան բանակը ամբողջ Արևմտյան Հայաստանը 3 ամսում տարածքորեն գրավել էր, իսկ դա այսօրվա Հայաստանից 4-5 անգամ ավելի մեծ տարածք էր, ներխուժել էր Արևելյան Հայաստան եւ թվում էր, որ արդեն էլ ոչ մի իսկապես ելք ու ճար չկա, մեր ժողովրդի խենթ որդիները գտան այդ ելք ու ճարը, այդ հնարը եւ կարողացան Օսմանյան բանակին հետ մղեն։ Ուստի իսկապես շնորհավորում եմ մեզ բոլորիս եւ ուզում եմ ցանկանամ, որ մենք այդ պատգամը շարունակաբար միշտ պահենք մեր սրտներում եւ ինքներս արժանի լինենք մեր նախնիներին։ Այդ դրանից հետո ունեցանք ժամանակավոր պետության բարդույթ, ինչպես այսօր ձևակերպեց Նիկոլ Փաշինյանն, ասում է, հիմա պետք է դա հաղթարենք եւ գնանք հարատև պետականության ձգտման։ Նախ ես չեմ կարծում, որ մենք ունենք ժամանակավոր պետության բարդույթ։ Իրականությունն այն էր, որ ամբողջ Անդրկովկասը 1918 թվականին բոլշևիկյան կառավարությունը, ելնելով իր սեփական մարտավարական նպատակներից, ճանաչել էր անկախ Բրեստ-Լիտովսկի պայմանագրով 1918 թվականի մարտին։ Բայց նրանից հետո, երբ որ ավարտվեց քաղաքացիական պատերազմը Ռուսաստանի տարածքում, կամ ավելի շուտ Ռուսաստանի հարավում, որովհետև արևելքում դա շարունակվել է մինչև 22 թիվը, նրանք իրանց ունեցած զինված ուժերը ուղղակի օգտագործեցին նրա համար, որ վերանվաճեն Անդրկովկասը։ Ուստի ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունը որևէ շանս ուներ այդ պայմաններում։ Եվ Փաշինյանի ասածը պատմության հերթական խեղաթյուրումն է։ Դուք հիշեք, որ դա տեղի ունեցավ ոչ միայն Հայաստանի հետ, այլև եւ Ադրբեջանի, եւ Վրաստանի հետ, որ Ադրբեջանին մեր մեզ այն շուտ։ Մենք դրանից հետո եւս կես տարի դիմադրում ենք, ընդ որում հերոսաբար ենք դիմադրում երկու ճակատով, եւ թուրքերին, եւ ադրբեջանա-բոլշևիկյան ուժերին, եւ երկար տևեց այդ դիմադրությունը, մինչեւ մենք ուժասպառ եղանք, հա։ Եվ երբ որ Փաշինյանը այդ անհեթեթ պնդումներն անում, թող մի հատ բացատրի, իսկ ո՞րն էր այլընտրանքը, ինչ պետք է մենք անենք։ Ուստի ես կարծում եմ, որ մեր պետությունը, որը ստեղծվել է 18 թվականին, պարզապես իսկապես 20 թվականի վերջում ուժասպառ եղավ, բայց մենք մեր պետականությունը չկորցրեցինք։ Ի վերջո, այդ ամբողջ դիմադրությունը, այդ կռիվները, այդ հայկական հերոսական կեցվածքը բերեց նրան, որ ստիպված եղան ճանաչել Հայաստանի Հանրապետությունը արդեն խորհրդային Բայց կարծում եմ Փաշինյանի խոսքերը վերաբերում էին այս օրերին, նա նկատի ունի, որ այս օրերին մենք այդպես պետականությունը, ինքնիշխանությունը չենք գնահատում, դեռ մնացել ենք ինչ-որ ժամանակավոր պետության բարդույթի մեջ, եւ նա փորձում է հաղթահարել մեր մեջ այդ գուցե ինքն է փորձում հաղթահարել այդ բարդույթները, անձամբ ես ոչ մի այդպիսի բարդույթ չունեմ, ես կարծում եմ, որ մեր պետությունը շարունակական ա եղել խորհրդային Հայաստանի պայմաններում, թեև առաջի երևի 20 տարիները շատ ծանր են եղել մեր համար, բայց այն պահից սկսած, երբ որ 600 հազար հայեր զենք վերցրեցին, գնացին, մասնակցեցին երկրորդ համաշխարհային պատերազմում, անձնվերաբար կռվեցին, հայկական ազգային դիվիզիաները մտան Բեռլին եւ այլն, մենք նորից ինչ-որ իմաստով վերականգնեցինք եւ մեր մարտական փառքը, եւ մեր ուժը, եւ ցույց տվեցինք, որ խորհրդային միության ժողովուրդների մեջ մենք ամենամարտունակ ժողովուրդներից մեկն ենք, ամենամարտունակ, ամենակազմակերպված, ամենաուժեղ, ամենակաջարի ժողովուրդներից մեկը։ Եվ այդ պահից սկսած ինչ որ իմաստով, հա, նույնիսկ խորհրդային պայմաններում սկսեց հայկական պետականությունը ներսից վերականգնվել։ Ես դրա հետ կապված մի հատ հետաքրքիր գիրք եմ կարդացել, կարծեմ հեղինակը Գյուլպենկյան հիմնադրամի հայկական ծրագրերի բաժնի տնօրենն է, որը շատ մանրամասն նկարագրում է ինչպես խորհրդային Հայաստանում 45 թվականից ի վեր, պատերազմին հաղթանակից ի վեր, սկսեց աստիճանաբար նորից վերականգնվել հայկական ազգային կյանքը, մշակույթը, հա, հայկական ոգին եւ այլն, եւ դա կուլմինացիայի հասավ 1965 թվականին, ցեղասպանության 50-ամյակի ժամանակ, երբ որ ժողովուրդը դուրս եկավ փողոցներ, խորհրդային միության պայմաններում դուրս եկավ փողոցներ, պահանջելով ցեղասպանության ճանաչում, նորից պահանջելով, ի դեպ այն ժամանակ արդեն պահանջելով Արցախի միացումը կամ Լեռնային Ղարաբաղի միացումը Հայաստանին, եւ ցույց տվեց, որ հայ ազգը չի համակերպվել այդ պարտության հետ։ Զարթոնքի շրջան էր, պարոն Չալաբյան, գալով մեր օրեր, ինչ տպավորություն եք զորահանդեսից։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ վերջապես ձեզ ցույց տվեցի, որ դիվերսիֆիկացիան հնարավոր է, այսօր ասում է, որ 7 երկրի զինատեսակներ են ներկայացվել զորահանդեսի ընթացքում, ժամանակին ասում էր 80-ականների զենքեր, հիմա ասում է 60-ից 70-ականների զենքեր այլևս չունենք, ինչպես Սերժ Սարգսյանի օրոք էր, ձեր տպավորությունը։ Տեսեք, իմ տպավորությունը մի քիչ խառն է եւ նաեւ պայմանավորված է նրանով, որ ես ինքս այդ ոլորտում վաղուց մասնագիտացած եմ եւ անգիր գիտեմ, թե մեր բանակը ինչ սպառազինություն է գնում ումից։ Իմ համար այդ իմաստով բացարձակ որևէ նորություն չկար, թերևս միակ նորությունը ամենավերջում ցույց տված չինական այդ հեռահար ԱԹՍ-ներն էին, որոնց մասին ես այդքան էլ տեղեկացված չէ, այսօր պարզեցինք, որ դա այսպես կոչված CH4 Rainbow ԱԹՍ-ներ են, զարմանալի կերպով այդ բոլորը ներկայացվում էր հայկական անուններով, բայց դրանք բնականաբար չինական արտադրության ԱԹՍ-ներ են, որոնք բավական լուրջ սպառազինություն են։ Հիմա նայեք, առաջինը, որ ես ուզում եմ արձանագրեմ, հետեւյալն է։ Ես որպես մարդ, որը միշտ բանակին մոտ եմ կանգնած եղել, ես ուզում եմ արձանագրեմ, որ մեր բանակը շարունակում է, այո, աշխատել եւ զարգանալ, եւ բանակի ներսում կան, այսպես ասած, կենտրոններ, հա, մտքի, որոնք այդ աշխատանքը տանում են, որպեսզի բանակի սպառազինությունը զարգանա, որպեսզի բանակը կարողանա տեխնոլոգիական զարգացում ունենա, եւ դա դրվատանքի արժանի է եւ գովելի է։ Մյուս կողմից ես ուզում եմ արձանագրեմ նաեւ հետեւյալը։ Փաշինյանը իշխանության գալու պահից ի վեր, 2018 թվականից սկսած, եւ սա 9-րդ մայիսն է, երբ որ նա իշխանության է, հա, 9-րդ հանրապետությունն է, երբևիցե զորահանդես այսօրը չի արել։ Երբևիցե։ Ինչու արեց։ Ես հիշում եմ, որ անցած տարի մայիսի 28-ին Հայաքվեն եղել է միակ կազմակերպությունը Հայաստանում, որ մայիսի 28-ին ընդհանրապես ինչ-որ միջոցառում է կազմակերպել։ Մենք մեծ տոնական համերգ կազմակերպեցինք։ Իշխանությունները ընդհանրապես որևէ կերպ չանդրադարձան մայիսի 28-ին, ընդհանրապես։ Եվ իմ մոտ հարց է առաջանում, շատ պարզ հարց։ Եթե դուք երբևիցե մայիսի 28-ին ոչ թե զորահանդես, ընդհանրապես տոնահանդես չեք արել, ինչպես ստացվեց, որ այս անգամ զորահանդես արեցիք։ Այդ առաջի հարցը, որ իմ մոտ առաջանում է, եւ ինչի հետ է դա պայմանավորված։ Ինձ թվում է, պատասխանը ակնհայտ է, որ մեկ ընտրությունների։ Այո, 10 օրից ընտրություններ ունենք, պետք էր, այսպես ասած, ինքնագովազդվել։ Դա մեկ։ Երկրորդը, ինքը զորահանդեսը, եթե վերցնենք, ես ուզում եմ արձանագրեմ հետեւյալը։ Նախ եւ առաջ սպառազինությունների մեծ մասը, որը ցույց է տրվել է զորահանդեսի, նախ ոչ մեկի համար գաղտնիք չի, մասնագետների համար գաղտնիք չի։ Հա, պարզ է, որ այնտեղ շարքային քաղաքացիների համար դա կարող է տպավորություն գործի, մասնագետների համար գաղտնիք չի, որովհետեւ հայտնի է բանակը ինչ սպառազինություններ է գնում ինչ երկրներից։ Բայց ես ուզում եմ ասեմ հետեւյալը, տեսեք, վերցնենք օրինակ ավիացիան։ Ավիացիա եւ որևէ մեկ նոր միավոր ցույց չի տրվել։ Այսինքն 8 տարվա ընթացքում Հայաստանի ավիացիան որևէ մեկ միավորով չի հարստացել։ Դա ուղղակի փաստ է, որովհետև հիմա ցույց են տրվել են, ինչ որ ցույց կտրվեր սրանից 7-8 տարի առաջ։ Բացառությամբ Սու-30-ների, որոնք 2020 թվականին են եկել, եւ այն ժամանակ, այո, հրթիռներ չունեին, որ չօգտագործվեցին։ Երկրորդը, ինձ շատ զարմացրեց, որ օրինակ համազարկային կրակի կայաններ պրակտիկորեն ցույց չտրվեցին։ Նույնիսկ այն ինչ որ մենք ունենք, ասենք Սմերչերը, Գրադները, ցույց չտրվեցին Իսկանդերները։ Ինչով են պայմանավորված դա, ես ասում եմ, 2 ժամից ավելի չէին կարող մարդկանց արևի տակ կանգնացնել եւ ամբողջը չենք ցուցադրել։ Թե կարծում եք դրանք առաջինը կցուցադրեն։ Չէ, ես գիտեք, դա ամենահզոր սպառազինությունն է մեր ունեցած։ Ասենք օրինակ Սմերչը հաստատ ավելի հզոր սպառազինությունն է, քան այն ինչ որ ցույց է տրվել։ Ինչի դա ցույց չի տրվել, իմ համար ճիշտ ասած գաղտնիք ամենում։ Երրորդը, որը իմ համար, իմ մոտ անկեղծ եմ ասում, շատ մեծ տարակուսանք առաջացրեց։ Երբ որ ցույց էին տրվում արտասահմանյան արտադրության սպառազինությունները, դրանք բոլորը որպես կանոն ներկայացվում էին ինչ-որ հայկական անուններով, իհարկե մտածածին անուններով, հա, եւ աստվածների հա, հեթանոսական։ Լավ, իրանց գործն է, բայց հենց հարցը հասավ հայկական արտադրության սպառազինությունին, հերթով շատ մանրամասն ներկայացվում էին դրանց տեխնիկական մարտավարական բնութագրիչները եւ արտադրող ընկերությունները։ Այդ իմ մոտ նես տպավորությունն է, որ ուղղակի թշնամուն ձրի ինֆորմացիա են հայտնում։ Մասնավորապես արտադրող ընկերությունների անունները ես լավ չեմ հասկանում ինչ էր դառնում։ Բայց արտասահմանների դեպքում չի եղել, չէ՞ տենց բան։ Ընդ որում պետք է հասկանալ հետեւյալը, Գուցե նրա համար, որ հիմնավորի իր այն պնդումը, որ մեր ռազմատեխնիկական արտադրությունն այն աստիճանի է հասել, որ արդեն մենք ենք հզորագույն զարգացած պետությունների մատակարարում։ Նայեք, մի բան ձեզ ասում եմ, տեսեք, այն ինչ որ ցույց է տրվել հայկական արտադրության, որպես ամբողջություն, եղած ամբողջ սպառազինության մեջ ամենաթեթև սպառազինությունն էր։ Հիմնականում մարտական եւ հետախուզական ԱԹՍ-ների մասն է խոսքը գնում։ Ես որպես մարդ, որ դրան անմիջական առնչություն ունեմ, հենց զորահանդեսից հետո սկսել եմ զանգեր ստանալ, թե ինչի էին դրանք առանց մեզ հարցնելու մեր անունը տալիս։ Որովհետև խնդիր է այդ ընկերությունների համար, հասկանում եք, այդ ընկերությունները սկսել են Ադրբեջանի կողմից թիրախավորվել, այդ ընկերությունները, այդ ընկերությունների մատակարարման շղթաները հիմա փորձել են խզել ադրբեջանցիները եւ այլն։ Դե լավ չեմ հասկանում ընկերությունների անունները ինչ վնասեց, այսինքն բնականաբար, այսինքն կարող էր ասվել, որ սա հայրենական արտադրությունն է, ես դրանում խնդիր չեմ տեսնում, բայց պետք չէր ընկերությունների անունները տալ, պետք չէր տեխնիկա մարտավարական այդ բնութագրիչները տալ եւ այլն։ Դե ոնց որ դնես վանսկու տեղի վրա դա մատուցես, հա։ Հիմա ամենամեծ խնդիրը հետեւյալն է։ Ի վերջո, այս զորահանդեսը ինչ նպատակ էր հետապնդում։ Եթե դուք այս սպառազինությունը չեք ուզում կիրառեք, եթե դուք սպառազինությունը գնել եք այս ամբողջ ընթացքում, բացարձակ չեք օգտագործել այդ սպառազինությունը, նույնիսկ ուսումնական նպատակներով չեք օգտագործել, զորավարժություններ չեք արել այս ընթացքում։ Զորավարժություններ չեն արել։ Հայաստանում արդեն քանի տարի է զորավարժություն չի արվում։ Փոխարենը ունեք մեր բանակը չի ադապտացվել այդ զինտեխնիկային, որը ձեռք է բերել։ Եթե դուք զորավարժություն չեք անում, խելամիտ է ենթադրել, որ մինչև վերջ այո, տեխնիկան ադապտացված էլ չի։ Բայց զորավարժություն չեք անում, բայց զորահանդես եք անում։ Ուրեմն, եթե դուք զորահանդես եք անում, բայց զորավարժություն չեք անում, մեծ է հավանականությունը, որ այդ տեխնիկան ավելի շատ ցույց տալու նպատակ ունի, քան թե իրական։ Դե ասում եմ, հաշվետվության համար եմ ես անում, որովհետև ինձ մեղադրում են, ասում են 8 միլիարդի պարտք ես կուտակել եւ զենք չես գնել, հիմա ցույց եմ տալիս այդ 8 միլիարդի պարտքը ուր գնաց։ Նայեք, այդ էլ հաջորդ սուտն է, հա, Հայաստանը այս տարիների ընթացքում, երբ որ այդ 8 միլիարդի պարտքը կուտակվել է, մոտավորապես 1.5 միլիարդի սպառազինություն է գնել, 1.5 միլիարդ դոլարի։ Այսինքն այդ պնդումները, որ մենք 8 միլիարդի պետական պարտք ենք կուտակել, որ սպառազինություն գնենք, սուտ է, պարզապես սուտ է։ Այս եւ ինչած ասեմ, այդ թվերը շատ հեշտ է ստուգել, որովհետեւ կա ամեն տարվա պետական բյուջեն, պետական բյուջեի ներսում կան հատկացումները սպառազինությունների գնումներին, բացի դրանից կան միջազգային ինստիտուտները, որոնք հետևում են սպառազինությունների գնումներին։ Ամենակարևորը դա Ստոկհոլմի խաղաղության ինստիտուտն է։ Ցանկացած սպառազինություն, որ այսօր դուք տեսել եք զորահանդեսին, Ստոկհոլմի միջազգային ինստիտուտի կողմից արձանագրված է, որովհետև այն ամեն ինչ, ինչ որ գալիս է միջպետական պայմանագրերով, դրանք բոլորը թափանցիկ են։ Պետությունները դրա մասին զեկուցում են։ Ում ինչ սպառազինություն են մատակարարում, եթե դա ասենք բան չէ, էլի կոնտրաբանդա չի, իսկ մեր դեպքում կոնտրաբանդա չի։ Այսինքն խնդիրը նրանում է, որ մենք այս ընթացքում 1.5 միլիարդ դոլարի սպառազինություն ենք գնել, որը վատ չի, բայց հաստատ 8 միլիարդ չի, դա 5 անգամ ավելի քիչ է։ Դե մնացածն էլ այսօր ասաց հյուսիս-հարավին ենք ուղղել դա պետական պարտքը։ Պարոն Չալաբյան, ի դեպ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ժամանակին ասում էր զորահանդես չենք անում, այդ թվում եւ զորավարժություններ, ՀԱՊԿ-ի զորավարժություններին էին հրաժարվում մասնակցել, ըստ օդում կախված լուրերի նաեւ Իրանի հետ զորավարժություններ են առաջարկ եղել մասնակցելու եւ չեն մասնակցել, որպեսզի չխոչընդոտեն խաղաղության օրակարգին։ Հիմա փաստացի ստացվում է, որ այս դեպքում այլևս մենք չենք խոչընդոտում այդ նույն խաղաղության օրակարգին։ Եւ երկրորդը, ինձ հետաքրքիր է Ադրբեջանի այդ հիստերիան, երբ ամեն անգամ բարձրանում էր, նույնիսկ մեկ լուրից, երբ տալիս էին, որ օրինակ Հայաստանը Ֆրանսիայից զենք է գնել, Հայաստանը Հնդկաստանից զենք է գնել։ Ցանկացած լուրից հետո անմիջապես Ադրբեջանում այսպես մեծ հիստերիա էր, չէ՞, բարձրանում, որ այ տեսնում եք, դուք խաղաղության չեք ձգտում, դուք ագրեսիա եք ձգտում։ Բա հիմա ինչու է լուռ Ադրբեջանը։ Տեսեք, նախ ես կարծում եմ, որ մենք ընդհանրապես բոլորն էլ պարտավոր չենք Ադրբեջանին հարցնել, թե ումից ինչ սպառազինություն են գնում կամ ինչ սպառազինություն են արտադրում եւ այլն, հա։ Բայց հետաքրքիր է, ինչու այս անգամ նրանք չեն խոսում այսպես։ Երկրորդը, ինձ թվում է ձեր հարցի պատասխանը հենց ձեր հարցի մեջ է, որովհետեւ Ադրբեջանը շահագրգռված է Նիկոլ Փաշինյանի վերընտրությամբ։ Դա ակնհայտ է, դա այնքան ակնհայտ է։ Դրա մասին խոսել է օրինակ Ֆիդանը, հա, Թուրքիայի արտաքին գործերի նախարարը։ Դրա մասին խոսում են բազմաթիվ ադրբեջանական բլոգերներ։ Ուղիղ տեքստով Ալիևը չի ասել, որ ինքը աջակցում է Փաշինյանին, հա, բայց բազմաթիվ ադրբեջանական բլոգերներ ասում են. հայ ժողովուրդ, խելքդ գլուխդ հավաքի, Փաշինյանին ընտրի, թե չէ պատերազմ կունենաս։ Ադրբեջանի բանն այսպես ասած սրտի թեկնածուն է Փաշինյանը, եւ նույնիսկ եմ ասում, ադրբեջանցիները դա չեն թաքցնում։ Եվ այդ պատճառով այսինքն համաձայնություն տվել են, որ այստեղ զորահանդես տեղի ունենա։ Բայց Փաշինյանը ասել էլ է դրա մասին, ասել է, տեղեկացել ենք միջազգային ասել է, որ ինքը համաձայնեցրել է։ Այսինքն իրականում գոյություն ունի խնդիր Փաշինյանի իշխանության վերարտադրության, եւ այդ տրամաբանության մեջ բոլորը, ովքեր շահագրգռված են նրա վերարտադրությամբ, դա կլինի Ադրբեջանը, կլինի Թուրքիան, Եվրոպական Միությունը կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները, այս ընթացքում իրանց աջակցությունը բացահայտ կամ ոչ բացահայտ ձևերով հայտնել են։ Այսինքն եկեք ուղղակի փաստենք հետեւյալը, եւ դրա մեջ ոչ մի որպես այդպեսին կրիմինալ չկա, որ տվյալ դեպքում Փաշինյանը ձևավորել է իր շուրջը կոալիցիա, որի մեջ մտնում է Ա Ադրբեջանը, Բ Թուրքիան, Գ Եվրոպական Միությունը եւ Դ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հիմա նրանք չեն միջամտում Հայաստանի ներքին կյանքին։ Օրինակ ասում են Ռուսաստանը միջամտում է։ Չէ, չէ, շատ ակնհայտ են միջամտում։ Օրինակ այսօր դա նորմալ է։ Չէ, նորմալ չի իհարկե։ Ընդհանրապես մեր ներքին կյանքին միջամտությունը որևէ կողմից նորմալ չի, եւ այդ ցավով եմ արձանագրում, որ մեր ընտրությունները դարձել են աշխարհաքաղաքական բախման, այսպես ասած, կիզակետ, որին միջամտում են եւ եվրոպացիները, եւ ադրբեջանցիները, եւ թուրքերը, եւ Միացյալ Նահանգները, եւ ռուսներն են հիմա միջամտում։ Այսինքն բոլորը կռվում են այս մի հատ փոքր Հայաստանի համար, եւ դրա պատճառը Փաշինյանն է, որովհետեւ ինքն է դրա առիթը տվել։ Ինքն է սարքել իրավիճակը այնպես, որ իր այս հերթական ընտրությունները դարձել են աշխարհաքաղաքական բախում, բառի բուն իմաստով։ Ինչպես է առիթը տվել։ Նա ասում է, ես պարզապես չեմ փորձել եմ այնպես անել, որ մեկ պետությունից կախված չլինենք, փորձենք մեր շահերը համադրել, մյուսների հետ էլ համագործակցել եւ այսպես բոլորի շահերը, մենք դառնանք խաղաղության խաչմերուկ, որտեղ բոլորը կարող են իրենց շահերը նաեւ ինչ որ առումով իրացնել։ Տեսեք, դա արտաքուստ է։ Բայց եկեք փաստերին նայենք, էլի իրական փաստերը հետեւյալն է։ Մենք եղել ենք ՀԱՊԿ-ի անդամ, ՀԱՊԿ-ի անդամակցությունը սառեցվել է։ Եվ ըստ էության որևէ կառուցողական երկխոսություն չի գնում, որպեսզի այդ կուտակված խնդիրները լուծվեն։ Հիմա մեր շահը ո՞րն է, որ մենք ՀԱՊԿ-ից դուրս գանք, այդ դեպքում միանգամից հարց է առաջանում, անվտանգային որ համակարգին ենք մենք անդամակցելու։ Այս ընթացքում Փաշինյանի կողմից կամ Փաշինյանի գործընկերների կողմից որևէ խելամիտ լուծում չի առաջարկվել։ Եթե առաջարկվեր, կնստեինք, կխոսայինք։ Երկրորդը, մենք ԵԱՏՄ անդամ ենք։ Տնտեսական այն զարգացումը, որը մենք ունեցել ենք վերջին մի քանի տարիների ընթացքում, զգալի չափով պայմանավորված է նրանով, որ մենք հանդիսացել ենք կամուրջ ԵԱՏՄ-ի մի կողմից եւ մյուս կողմից այլ երկրների միջև, մասնավորապես Եվրոպական Միության, մասնավորապես Չինաստանի ինչ-որ չափով, արաբական երկրների եւ այլն, այսինքն Հայաստանի մեջով սկսել են տնտեսական եւ ֆինանսական հոսքեր անցնել, որ այլ դեպքում չէին անցնի։ Հիմա ես պարզ հարց եմ տալի, եթե մենք այդ խողովակը փակենք ԵԱՏՄ-ի, տնտեսական մոդելը ինչպես ենք վերակառուցելու եւ քանի տարի կտևի եւ ինչ կլինի այդ ընթացքում։ Ասում է, մենք մտադրություն չունենք ԵԱՏՄ-ից դուրս գալ։ Այսօր էլ ասաց, ես դուրս չեմ գալու, ընտրություններից հետո էլ կգնամ, այնտեղ իմ հարցերը կկարգավորեմ։ Հիմա տեսեք, ես շատ հույս ունեմ, որ իսկապես ԵԱՏՄ-ից դուրս չեն գա, բայց մենք տեսնում ենք, որ համենայն դեպս Ռուսաստանի կողմից անընդհատ որոշակի նախազգուշացումներ են արվում, որովհետեւ Ռուսաստանը մի շատ պարզ հարցում, շատ պարզ հարցում, ըստ էության ճիշտ խնդիր է բարձրացնում։ Իրանք ասում են, եթե դուք ԵԱՏՄ-ի մեջ եք, ուրեմն դուք պետք է լինեք ԵԱՏՄ-ի մեջ եւ շարունակեք ԵԱՏՄ-ի մեջ լինել։ Դուք չեք կարող լինել ԵԱՏՄ-ի մեջ, միևնույն ժամանակ ասեք, որ մենք ուզում ենք Եվրոպական Միությանը անդամակցենք։ Հասկանում եք։ Մի բան է, երբ որ մենք ԵԱՏՄ-ի մեջ ենք եւ Եվրոպական Միության հետ համագործակցում ենք։ Դա շատ նորմալ է, ավելին ձեզ ասեմ, նույնիսկ եմ ասում, Հայաստանի համար դա լավագույն սխեման է, երբ որ մենք այդ երկու մեծ բլոկների միջև կապող օղակ ենք։ Դա լավագույն սխեման է, որովհետեւ մեր մեջով լուրջ տնտեսական հոսքեր են գնում եւ Եվրոպական Միությունը ոնց որ դիտարկում է Հայաստանը որպես ԵԱՏՄ մուտքի դարպաս։ Իդեալական է մեր համար։ Բայց հենց մենք ասում ենք, մենք ԵԱՏՄ-ից ուզում ենք դուրս գանք, գնանք ԵՄ, միանգամից երկու խնդիր առաջանում։ Բայց ասում են ժողովուրդը կորոշի, մենք չենք ասել, որ ուզում ենք։ Այդ դեմագոգիան եկեք դնենք մի կողմ, եկեք այդ դեմագոգիան, իրանք են օրենք ընդունել։ Իրանք են օրենք ընդունել։ Օրենք են ընդունել, որ Հայաստանը սկսում է ԵՄ անդամակցության գործընթացը։ ԵՄ բոլոր փաստաթղթերի մեջ էլ դրան հղում է կատարվում։ Հիմա, երբ որ դուք ասում եք, մենք ուզում ենք ԵԱՏՄ-ից դուրս գանք, ԵՄ ընդունվենք, հա, կորոշենք ապագայում։ Երկու խնդիր է առաջանում։ Առաջի խնդիրը հետևյալն է։ ԵՄ-ն երբևիցե պատրաստակամություն հայտնել է, ԵՄ-ն երբևիցե այդ պատրաստակամությունը չի հայտնել։ Ամենապարադոքսը դա է, ԵՄ-ում չեն սպասում Հայաստանում։ Երկրորդ խնդիրը, որ այդտեղ առաջանում է, հետևյալն է։ ԵԱՏՄ-ն ասում է, եթե դու ուզում ես ընդունվես ԵՄ լինելով ԵԱՏՄ անդամ, եկեք այդ դեպքում հիմիկվանից դուրս արի ԵԱՏՄ-ից։ Ոնց կարող ես երկու աթոռի վրա նստես։ Եվ մենք ստացվում է, որ մի բանը արդեն ունենք, դրանից հրաժարվում ենք, երկրորդը չունենալով, բացարձակ չունենալով։ Երկրորդը ներողություն, այստեղ ես այո, այո, հիմա ասում է Կարս, Ախալքալակ Կարս երկաթուղին վերագործարկվում է, ինչը նշանակում է, որ այլևս մեր ապրանքները կգնան դեպի եվրոպական շուկաներ։ Ես ներողություն խնդրում եմ, ուրեմն տեսեք, նախ Կարս Ախալքալակ երկաթուղին չի վերագործարկվում, նա վաղուց աշխատում է, դա Վրաստանից Թուրքիա տանող երկաթուղին է, որ վաղուց աշխատում։ Ոչ մի բան էլ չի վերագործարկվում։ Բա ինչու է ներկայացնում որպես սենսացիա, կարևոր լուր էսպես։ Կներեք, որ Նիկոլ Փաշինյանը, ասենք, իր կողքով ճանճել որ թռնի, ներկայացնում է որպես սենսացիա, դրա մեջ ընդհանրապես ոչ մի նորություն չկա։ Հիմա տեսեք, ըստ էության ասվում է հետևյալը, որ այդ երկաթուղին մենք կարող ենք օգտագործել մեր ապրանքները տեղափոխելու համար Եվրոպական Միությունում։ Իսկ կներեք, Փոթից նավահանգիստ էլ մենք վաղուց կարող ենք օգտագործել Եվրոպական Միությունը ապրանք տեղափոխելու համար, եւ դա ավելի էժան է։ Բա ինչի չենք տեղափոխում։ Շատ պարզ պատճառ, որովհետեւ Եվրամիությունը այդ ապրանքի պահանջարկը գոյություն չունի։ Այդ ապրանքի պահանջարկը ավանդականորեն, պատմականորեն առաջացել է ԵԱՏՄ-ի ներսում։ Ո՞րն է այդ ապրանքը։ Այդ ապրանքը գյուղմթերքներն են, վերամշակած գյուղմթերքներն են, ծխախոտն է, խմիչքներն են եւ այլն։ Դրա շուկան ԵԱՏՄ-ն է, ԵԱՏՄ-ում է, որ հայկական կոնյակ է խմում, Եվրոպայում հայկական կոնյակ անվանումը իսկ արգելված է, հասկանում եք։ Եւ հիմա խնդիրը հետեւյալն է. դու եթե տարիների ընթացքում աստիճանաբար Եվրոպական միությունում շուկաներ գրավես, ուժեղացնես քո դիրքերը այնտեղ, ես կհասկանամ այդ խոսակցությունը, կասեմ, հա, հասկանալ եմ, մենք աստիճանաբար մեր տնտեսական հոսքերը վերակողմնորոշում։ Բայց ոչ թե կտրես, առանց։ Բայց եթե դու այդ շուկան չունես, եղած շուկայից հրաժարվում ես, նորը չունես, դրա հետևանքը ո՞րն է լինելու։ Դրա հետևանքը լինելու են փչացած ծաղիկները, որ տեսնում եք, սաղ ջերմոցների դիմաց փչացած ծաղիկներ են թափած։ Եւ դա հələ ծաղիկներն է, որտեղ իրանք կլոր տարի են։ Հիմա մի ամսից սկսելու է ծիրանը, մյուս մրգերը եւ այլն։ Ի դեպ, այսօր ծաղիկների մասով չէ, օրինակ գյուղմթերքի մասով ասում են, ես մեր տնտեսվարողներին միշտ զգուշացրել եմ, որ պետք է ստանդարտներին համապատասխան ապրանք տանեք։ Եթե դուք ստանդարտներին համապատասխան ապրանք չեք տա, մենք մեր ինքնիշխանության հաշվին չենք պատրաստվում աջակցել, որ ձեր ապրանքները մատակարարվեն։ Ես կարծում եմ, որ դա բերելու է նրան, որ մեր արտադրողները շատ հստակ իրանց ընտրությունը կատարեն եւ ոչ թե Նիկոլ Փաշինյանի օգտին, այլ իր մրցակիցների, որովհետեւ այդ աբսուրդը, որ ասում է Փաշինյանը, մարդկանց կներեք փորը չի կշտացնելու։ Հասկանում եք, չէ՞, որ մարդիկ այսօր հսկայական վնասներ են կրում եւ իրանք այդ վնասները վերագրում են Փաշինյանի արկածախնդիր քաղաքականությանը։ Էներգետիկայի, հատկապես գազի առումով ինչ վնաս են կրելու, Ռուսաստանը պաշտոնապես ասաց, որ նամակ են ուղղել այստեղ նախարարությանը, ասել են, որ մենք միակողմանիորեն կչեղարկենք կամ կկասեցնենք գազի մատակարարման համաձայնագիրը, որ առանց մաքսատուրքի եւ ոչ միայն գազի, նավթամթերքի, չմշակված ադամանդի։ Այստեղ Փաշինյանն ասում է, մենք 8 տարի է նման նամակներ ստանում ենք, մենք մեր սեփական գազը կունենանք, մենք այնքան գումար կունենանք, տրիլիոններ կունենանք, որ այլևս նրանց թանկ գազը մեզ համար չի ընկալվի որպես թանկ։ Հիմա տեսեք, էդ էլ է մեղմ ասած արկածախնդրության դաշտ, շատ պարզ պատճառով։ Տեսեք, անցած տարի Հայաստանը Ռուսաստանից գնել է մոտապես 2.2 միլիարդ խորանարդ մետր գազ։ Գազի գինը հաշվարկվում է 1000 խորանարդ մետրի համար։ Հիմա պատկերացնենք, որ գազի գինը կրկնապատկվի, որը կարող է տեղի ունենալ, եթե Ռուսաստանը իսկապես անցնի միջազգային գների, հա։ Կրկնապատկվի, թե ավելի շատ։ Խոսում էին մինչև 600-ի մասին, այս պայծրությամբ ենթադրենք կրկնապատկվում է։ Ես ուղղակի ուզում եմ թվերի կարգը բացատրեմ։ Հիմա տեսեք, եթե գազի գինը կրկնապատկվի, Հայաստանը հավելյալ ամեն տարի Ռուսաստանին պետք է վճարի 400 միլիոն դոլար այդ ծավալների համար։ Այդ 400 միլիոն դոլարը պետք է բաշխվի Հայաստանի ամբողջ բնակչության վրա, հա։ Հայաստանում ապրում է մոտապես 800 հազար ընտանիք։ Այդ ամեն ընտանիքի հաշվարկով տարեկան 500 դոլար է։ Տարեկան 500 դոլար կամ 200 հազար դրամ։ Դա նշանակում է, որ ամեն ընտանիքի գրպանն է մտնելու Փաշինյանը 200 հազար դրամով։ Հիմա կարողանա դա փոխհատուցել։ Իհարկե ոչ։ Կարող է 10 տարուց կարակ փոխհատուցեք, հա, զարգանաք այդ ընթացքում, այդ ընթացքում հա նոր գազատարներ Հայաստանով անցնեն, Ադրբեջանից իրան գազ բերեն, բայց մինչև այդ ինչ եք անելու, եթե գազի գինը թանկանա։ Ամեն հայկական ընտանիք Փաշինյանի արկածախնդրության համար միջին հաշվով տարեկան վճարելու է հավելյալ 500 դոլար, որովհետև դա իրական հանրահաշիվ է այս բանի։ Դա նորից նշանակում է, որ յուրաքանչյուր հայ ընտանիք հիմա պետք է իրան հարց տա։ Պետք է իրա Փաշինյանի արկածախնդրությունը, թե չէ, որովհետև տեսեք, ես ուզում եմ ճիշտ հասկանաք։ Ես ինքս կողմնակից եմ դիվերսիֆիկացիա։ Ես էլ եմ կարծում, որ մենք պետք է գազ տարբեր աղբյուրներից ստանանք։ Հիմա օրինակ մենք Իրանից ստանում ենք 400 միլիոն խորանարդ մետր գազ, բայց Իրանի գազը հիմա էլ երկու անգամ ավելի թանկ է, որովհետև դա են միջազգային գները։ Մենք Ռուսաստանից գազը ստանում ենք իսկապես զեղչով, դա փաստ է։ Եթե մենք դրանից հրաժարվում ենք, թող Փաշինյանը ասի, որտեղից է գալու կամ էժան գազը, որը դրան փոխարինում։ Մեկ այլ կամ այն փողը, որի մասին ինքը ասում է։ Պարոն Չալաբյան, մեկ այլ տեսակետ էլ է հնչել, օրինակ Դանիել Իոաննիսյանից, այսպես եթե նրան դիտարկում են շատերը որպես մերձիշխանական օղակ, նա ասում է պետականացնենք Գազպրոմ Արմենիան, թող Ռուսաստանը ինչ գնով ուզում է վաճառի, բայց մեր հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը կարգելի, որ մեր ժողովրդի համար գինը, սակագինը բարձրանա։ Գազպրոմ Արմենիային կարգելի։ Ես կարծում եմ, որ Դանիել Իոաննիսյանը, քանի որ դիտորդական առաքելություն է ղեկավարում, պետք է նախ ձեռնպահ մնա այդ կարգի հայտարարություններից նախընտրական շրջանում։ Ես արդեն գիտեմ, որ մի շարք կառույցներ դիմել են Կենտրոնական ընտրական հանձնաժողովին, որպեսզի Դանիել Իոաննիսյանին զրկեն դիտորդական առաքելություն իրականացնելուց, եւ ես խորհուրդ կտայի իսկապես Դանիել Իոաննիսյանին ամենայն հարգանքով, որպեսզի ինքը այս շրջանում դադարի քաղաքական հայտարարություններ անել։ Դուք էլ եք գտնում, որ կողմնապահ է, քաղաքական հստակ ուղղվածություն ունի կամ վարկաբեկում է մյուս ընդդիմադիրներին, օրինակ Էդմոն Մարուքյանը պնդում է, ասում է, ինձ վարկաբեկում է։ Չէ, երեկ իմ մասին է նաև գրառում կատարել։ Դրան առանձին անդրադառնանք, բնականաբար, բայց տեսեք, այդ գաղափարը, որ եկեք ազգայնացնենք սա, եկեք ազգայնացնենք նա, հենց ազգայնացնենք, Գազպրոմ Արմենիան ազգայնացնենք, ընդհանրապես ասած ամեն ինչն էլ կարելի է ազգայնացնել տեսականորեն, հա, օրինակ հիշենք Վենեսուելան ազգայնացրել էր իր տարածքում գործող բոլոր նավթային ընկերությունները։ Դա վերջացավ նրանով, որ Միացյալ Նահանգները պարզապես ներխուժեցին Վենեսուելա, առևանգեցին այնտեղից երկրի նախագահին։ Ամբողջ Վենեսուելան խայտառակ եղավ աշխարհով մեկ։ Ուստի այդ գաղափարները ազգային, օրինակ, ոնց է պատկերացնում Իոնիսյանը Ռուսաստանին պատկանող սեփականությունը ազգայնացնել։ Բա դրա հետևանքը ի՞նչ է լինելու։ Մտածում ես, ի՞նչ է լինելու դրա հետևանքը։ Ո՞վ է ավելի շատ ումից կախված՝ Հայաստանը Ռուսաստանից, թե Ռուսաստանը Չէ, Հայաստանը Ռուսաստանը Հայաստանից, որովհետև ասում է ռազմաբազան կհանենք, չենք թողի եվրոպական ապրանքները մեր տարածքով գնան Ռուսաստան, այսինքն մենք շատ լուրջ խնդիրներ կարող ենք ստեղծել Ռուսաստանի համար։ Մեր ապրանքների ռուսական շուկան ասում է մեր ապրանքների կարիքը շատ ունի, օրինակ գյուղմտերքի։ Մենք չենք մատակարարի, այնտեղ Ես ենթադրում եմ, որ Իոնիսյանը, քանի որ ծայրահեղ հակառուսական է եւ երբևիցե Ռուսաստանում երևի չի եղել վերջին շրջանում, էլի, ինքը պետք է հասկանա, որ մեր գյուղմթերքները ունեն մրցակցություն։ Իդեմս թուրքական գյուղմթերքների, իդեմս Ուզբեկիստանից, Կիրգիզիայից, Տաջիկստանից եկող գյուղմթերքների, Ադրբեջանից։ Հա, հա, այո, Ադրբեջանից եկող գյուղմթերքների։ Այդ ես իմիջիայից ասեմ, քանի որ ես Ռուսաստանում ապրել եմ նախկինում, հայկական գյուղմթերքը ամենաթանկն է Ռուսաստանում, բայց նա մրցունակ է մենակ մի պատճառով, որովհետև նա համարվում է ավելի բարձր որակի։ Հայկական ջուրն է, ծիրանն է, գիլասն է եւ այլն, այդ ամեն ինչը ավելի թանկ է։ Հիմա եթե դուք սկսեք էլի տենց արկածախնդիր կտրուկ գործողություն անեք, այդ շուկաները կփակվեն մեր համար։ Իոնիսյանին դրանից ոչ մի բան չի լինի, որովհետև ինքը արևմտյան գրանտներով է ապրում։ Բայց այն հայ գյուղացին, որը գիլաս է աճացնում, ծիրան է աճացնում, խաղող է աճացնում եւ այլն, նրանք բոլորը սնանկ անալու են Իոնիսյանի պես արկածախնդիրների պատճառով, որովհետև այս մարդիկ չեն հասկանում, որ ցանկացած գործողություն բերում է հակազդեցության, եւ եթե դու գնում եք այդ գործողություններին հակամարտելու տրամաբանությամբ, ոչ թե կառուցողական երկխոսությամբ, դուք ինչ-որ քայլ եք անում ձեր նկատմամբ են անում եւ այլն, աստիճանաբար մի կաթիլ մեղրի տրամաբանությամբ այդ դառնում է մեծ մի հատ հակամարտություն։ Եվ ես չեմ հասկանում, ինչի համար է մեզ հիմա պետք Ռուսաստանի հետ թշնամանալ, որն է դրա նպատակը, որ ինչ ստանանք։ Ի դեպ, պարոն Չալաբյան, Իոաննիսյանի հետ կապված դիտորդական առաքելության, քանի որ խնդիր եք տեսնում, Ազգային ժողովը ընդունեց օրենք, որը փաստորեն ազդեց ձեր դիտորդական առաքելության վրա, այսինքն գտնում էին, որ դուք ունեք քաղաքական ուղղվածություն եւ չեզոք չեք։ Հիմա այս դեպքում չկան երկակի ստանդարտներ։ Բացարձակ երկակի ստանդարտ է։ Ես կարծում եմ, որ ամենակաղակականացված հենց Իոնիսյանն է, եւ տեսնում եմ, որ տարբեր կառույցներ դիմում են, որպեսզի իր դիտորդական մանդատը չեղարկվի։ Ես հուսով եմ, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ իմաստով հետևողականություն կցուցաբերի։ Հետևողականություն կցուցաբերի։ Իսկապես Իոնիսյանին պետք է արգելափակել դիտորդական առաքելություն իրականացնել, եթե ինքը ուզում է զբաղվի քաղաքականությամբ, թող զբաղվի քաղաքականությամբ։ Եթե ուզում է դիտորդ աշխատի, պետք է չեզոք լինի։ Ինքը իր քաղաքական նախապատությունները չափից դուրս ակնհայտ է։ Գալով ձեր մասին նրա գրառմանը, նա ասում է, որ դուք պնդում եք, որ սահմանադրական բարեփոխումների խորհուրդը փորձում է այնպես անել, որ այլևս օտարերկրացիները կարողանան Հայաստան, այսինքն այդ արգելքը հանվի եւ կարողանան օտարերկրացիները Հայաստանում հող գնել, խոսքը վերաբերում է իրավաբանական անձանց, որովհետեւ ֆիզիկական անձանց դեպքում արգելք կա։ Նա ասում է հակառակն է։ Մենք փորձում ենք բարեփոխումները այնպես անել, որ նույնիսկ իրավաբանական անձանց դեպքում դա խստանա կամ գուցե արգելվի։ Հիմա ինչպես եք դուք նրան արձագանքում։ Նախ ես ոչ մի բան չեմ պնդում, ես ասում եմ, որ մենք այդպիսի տեղեկություն ունենք։ Երկրորդը, ես առաջարկում եմ պարոն Հստակեցնում, որ խոսքը օրինակ ադրբեջանցիների մասն է։ Ես առաջարկում եմ պարոն Իոնիսյանին, նա նաև իր գրառման մեջ նշել է, որ իրանց մոտ ամեն ինչ թափանցիկ է հանձնաժողովում, որը մեղմ ասած ծանոթանալ, հետևել։ Մեղմ ասած մի քիչ տարակուսանք է մոտ առաջացնում, թե ինչն է թափանցիկ։ Բայց ես առաջարկում եմ պարոն Իոնիսյանին, եթե ինքը համարում է, որ թափանցիկ է, հարգելիներս, դուք խոստացել եք մինչև ընտրությունները ներկայացնել սահմանադրության նոր նախագծի տեքստը։ Պարոն Իոնիսյան եւ պարոն Իոնիսյանի մյուս գործընկերները, որոնք այդ հանձնաժողովի անդամ են սահմանադրական բարեփոխումների։ Ես ձեզ այդ դեպքում առաջարկում եմ մինչև ընտրությունները ներկայացրեք սահմանադրության նոր նախագծի տեքստը եւ մենք էլ կտեսնենք ով է սուտ ասում, ով է ճիշտ ասում։ Ներկայացրեք այդ տեքստը։ Բայց ձեզ այդ տեղեկությունը որտեղից, պարոն Չալաբյան։ Մենք մեր տեղեկությունների աղբյուրները չենք բացահայտում, չենք բացահայտում, հա, հասկանալ է, որ հանձնաժողովի ներսից է դա եղել ինչ-որ չափով արտահոսքը։ Դուք նաև աջակցում եք Ուժեղ Հայաստան դաշինքին եւ վերջերս Ուժեղ Հայաստան, այսպես եթե ասենք, կառավարության նիստ էր հրավիրել, որ ասում էր մեր առաջին որոշումներից մեկը, այ ապագա կառավարության, եւ ասում էր, որ մեր առաջին որոշումներից մեկը պետք է լինի հենց դա, ոչ միայն արգելենք, որ ադրբեջանցիները այստեղ հող գնեն, այլ նաև առհասարակ անշարժ գույք գնեն։ Նման խնդիրներ դուք տեսնում եք, մարտահրավերներ, որ գալու են այստեղ անշարժ գույք են գնելու։ Ես անկեղծ ձեզ ասեմ, որ այդպիսի վտանգ ես տեսնում եմ, այո։ Ես ձեզ ասեմ, որտեղից է գալիս այդ վտանգը։ Այս իշխանությունը ունի, այսպես ասած, դպրոցների օպտիմիզացման ծրագիր։ Այո։ Այդ ծրագրի տակ ընկնում է մոտ 250 դպրոց։ Ուրեմն այդ դպրոցների մեծ մասը գտնվում է սահմանամերձ գյուղերում։ Եվ ես ներքուստ ունեմ կասկած, որ իրանց տրամաբանությունը հետեւյալն է. սկզբից փակել դպրոցը, ասել գնացեք կողքի գյուղը, բան եւ այլն, բայց կողքի գյուղի դպրոցը, բայց իրականում դա բերելու է նրան, որ մարդիկ աստիճանաբար սկսեն այդ բնակավայրից հեռանալ, որտեւ եթե իրանց երեխաները սովորում են կողքի գյուղում, ապա կամ իրանք պետք է տեղափոխվեն կողքի գյուղ, կամ պետք է տեղափոխվեն համայնքային կենտրոն, կամ գան Երևան եւ այլն։ Այսինքն նպատակ ունի այս իշխանությունը մոտ 260 բնակավայր պարզապես դատարկել։ Հա կարող է դա միանգամից չլինի եւ այլն, բայց եթե այդ բնակավայրը տեղից էլ փոքր է, հիմա դպրոց էլ չունի, մարդկանց մեծ մասը, մանավանդ երիտասարդների մեծ մասը, էլ պարզապես մոտիվացիա չունենալու այդ բնակավայրում մնալ։ Տարեցները կարող են մնան, բայց երիտասարդները սկսելու են հեռանալ։ Եվ դա բերելու է նրան, որ այս իշխանությունը ըստ էության տեղ ազատի եկվորների համար։ Բայց ասում է երաշխավորում են, որ երկվորներ չկան, այս հարցով էլ այսօր ամփոփենք, եւ այսօր էլ ի դեպ ասաց, որ երրորդ դատական հայցն է ներկայացնելու Սամվել Կարապետյանի դեմ, որը պնդում է, որ 300 000 ադրբեջանցի գալու է, եւ ասում է նման պնդումներ անողները պարզապես լրտես եւ գործակալ են։ Տեսեք, ես չեմ ուզում Փաշինյանի տարբեր տեսակ սպեկուլյացիաներին անդրադառնամ, հա, ինքը էլ մարդկանց սատկացնում է, էլ թաղելու է, էլ հարցնում է, էլ նստացնում է, էլ հարցնում է, չի դու չես մեռել եւ այլն, էլի։ Եկեք լուրջ հարցերից խոսանք, հա, լուրջ հարցը հետևյալն է։ Լուրջ հարց է։ Հա, եկեք լուրջ հարցերից խոսանք։ Ռիսկը որտեղ եք տեսնում, որ գալիս են, դե ասացիք, այսպես քանի որ դատարկում են բնական։ Ասեմ, ռիսկը ես տեսնում եմ հետևյալը։ Ռիսկը ես տեսնում եմ առաջին Ադրբեջանի քաղաքականության մեջ։ Ադրբեջանը այս հարցին շատ լուրջ է վերաբերվում եւ տարեցտարի նա ավելացնում է ներդրումները այս ամբողջ կոնցեպտը միջազգայնացնելու համար։ Ուրեմն Ադրբեջանը առաջի անգամ շրջանառության մեջ է դրել արևմտյան Ադրբեջանի կոնցեպտը 2022 թվականին։ Եվ դրանից հետո հետևողական տարեցտարի նա մեծացնում է, այսպես ասած, այդ հարցի շրջանառության մասշտաբը։ Ստեղծվել է կառույց։ Այդ կառույցը պարբերաբար անցկացնում է համաժողովներ։ Հիմա էլ Նախիջևանում փառատոն են անել։ Համաժողով։ Արդեն երկու համաժողով միջազգային անցկացրել են եւ հունիս ամսին Նախիջևանի Օրդուբադ բնակավայրում երրորդ համաժողովն են անցկացնելու։ Նա օգտվում է պետական աջակցությունից, պետական ֆինանսավորումից, բայց որը շատ ավելի կարևոր է, ինքը նախագահ Ալիևը Ադրբեջանի պարբերաբար խոսում է դրա մասին, նա չի թաքցնում, նա ասում է, որ դա, այո, դա մեր պատմական իրավունքն է, մեր ժողովուրդը պետք է վերադառնա իր հայրենի բնակավայրերը եւ այլն։ Եվ դա Հայաստանի նկատմամբ ճնշման ակնհայտ միջոց է։ Ես չեմ զարմանա, որ երբ որ Փաշինյանը, եթե իհարկե Փաշինյանը վերընտրվի, Աստված չանի, որ այդպիսի աղետ տեղ ունենա մեր ժողովրդի հետ, բայց եթե Փաշինյանը վերընտրվի, Ալիևը այդ պահանջը սարքի շատ ավելի բացահայտ։ Հիմա ինքը սպասում է, համբերատար սպասում է, որովհետև հասկանում է, որ առանց Փաշինյանի անհնար է դա առաջ մղել։ Ցանկացած այլ հայ ղեկավար դրան կդիմադրի։ Փաշինյանը չի դիմադրի, շատ պարզ պատճառով, դա Փաշինյանի ամբողջ տրամաբանությունը եւ ամբողջ օրակարգը այլ է։ Փաշինյանը ընդհակառակը շահագրգռված է այդ 300 000 ադրբեջանցիների բնակեցմամբ Հայաստանում, չէ՞, որովհետև դրա իր ընտրողներն են։ Դրանք գալու են իրար նտրեն եւ դա նա ունենալու է ի դեմս 300 000 ադրբեջանցիների, այսպես ասած, ընտրողների ամուր կորիզ եւ իր իշխանությունը հավերժացնի դրանց միջոցով։ Հավերժացնի։ Ի դեպ, տեսեք ինչու է խնդիրը։ Դա կարող է թվա, դա կարող է թվա, որ մի քիչ աբսուրդ բան է, բայց կան երկրներ, որտեղ Եվրոպայում օրինակ, որտեղ կան քաղաքական կուսակցություններ արդեն, որոնք հենվում են օրինակ Թուրքիայից կամ արաբական երկրներից կամ Աֆրիկայից եկած ներգաղթողների վրա։ Այսինքն դա ժամանակի ընթացքում դառնում է լրջագույն քաղաքական գործոն։ Եվ Փաշինյանը հեռար է մտածում։ Նա մտածում է, որ եթե ինքը ունենա 300 000 ադրբեջանցի բնակիչ Հայաստանում, որի մասին ինքը ասել է ինչ-որ իմաստով, հա, որ Հայաստանում բնակչության 90%-ը պետք է հայ լինի։ Իսկ հիմա 98%-ն է, հա, 300 000 դա էր ակնարկում։ Այո, այո, որովհետև հիմա 98%-ն է։ Եվ եթե 300 000 ադրբեջանցի գա, կդառնա 90 հայերը։ Այդ դեպքում ինքը կունենա ամուր հենարան ի դեպս այդ ադրբեջանցիների, ինքը իսկապես խիստ շահագրգռված է։ Պարզապես հիմա բնականաբար պետք է հերքի, որովհետև չի կարող բացահայտ դրա մասին խոսա եւ վերընտրվի։ Պարոն Չալաբյան, շնորհակալ եմ ես ձեզ։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Հայաքվե միավորման համակարգող Ավետիք Չալաբյանի հետ։ Մենք կհանդիպենք վաղ նույն ժամին։ Լավ եղեք։